Արի հələ մի հատ քեզ սրանից նվիրեմ։ Չէ, մի րոպե, էս հաստա էս շորը, ստեղ պետք է կպցնենք։ Հաջա։ Ով։ Բոլորը եկել են։ Շատ լավ են արել։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մի հատ Սիսակ ջան նկարի։ Բերեք։ Բարև երեխեք։ Ընկա, բարձացրու։ Այն կլորակը բանար, հա, դի բալես։ Լավ եք։ Լավ, դուք ոնց եք երեխեք։ Լավ եք։ Գիտեք որ պետք է գանք։ Որտե՞ց գիտեք դա։ Դրամա սպասում եք։ Հա։ Բա որտե՞ց գիտեք որ պետք է գանք։ Հա։ Ինտերնետից եք իմացեք։ Լայվը նայում ենք։ Հա, հաստատ։ Կոֆե կապեր կոֆե չուներ հալակ սրտիկով շոկոլադ կերակ։ Մի րոպե ես ձեր համար սրտիկով շոկոլադ բերեմ։ Սրտիկով բանից կա թե չկա։ Հələ բերեք։ Եթե կա բերեք։ Վերջը չաստիկ որտեղի կառը։ Թխել են, բա դրա մասին այս շոկոլադի մասին ենք վիդեո արել, չեք տեսել։ Ահա։ Ով չստացավ սրանից։ Ահա։ Շուտ հաստա այս վերցրու դուք կպցնես հետո։ Դե տակ եք հագնված երեխեք, չեմ կարում կպցնել։ Ով ստացել է հետ կանգնել, որ մյուսները։ Ով չունի վերցրեք, ով չունի վերցրեք։ Այս սրտիկով թխվածքներից վերցրեք։ Հաջան։ Շատ ապրեն, շատ ապրեն, բարև ձեզ։ Արի այ քո կիմանոին շատ հարմար կլինի սրանից կպցնել։ Արի ես ինչ լավ տղերք են, ես ինչ լավ սենց կիմանոյով։ Կարատե գազանն է։ Լավ է պարապում։ Իր ավակտը, հա։ Հա, գազան, հա։ Շատ ապրեք։ Ես քեզ ով չստացավ սրանի։ Արի։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև եղբայր։ Մանզիչն եմ երեխաների։ Ուրախ եմ շատ։ Ախացան երեխաների մացան, ասի դադարեցնում ենք պարապունքը։ Շնորհակալ ենք շատ եղբայր։ Տեսնենք։ Եկեք, ով է նկարվում, դե կանգնեք։ Ես։ Նկարվեք երեխաները։ Նկարվեք, կանգնեք։ Թեքվեք երեխաներ ջան, թեքվեք մահերիկ ջան։ Այսօր թեքվեք։ Կանցս թեքվեք։ Ասեք հետո ես կտամ։ Այսօր։ Մենք իմիջայլոց։ Ասեք ես։ Իմիջայլոց։ Իհարկե համեցեք։ Ոնց որ հիմա 300 դպրոց 500 մանկապարտեզի ծրագիրն է, մեր նախընտրական ծրագրում գրել ենք մինչև 100 մարզադպրոցների, հա, գիտեք սրտիկ անել երեխեք, սրտիկով։ Մերլի համար մարզադպրոց։ Մի հատ լավ մարզադպրոց։ Մերլի համար մի հատ մարզային դպրոց։ Էդ է ասում, մեր նախընտրական ծրագրում ներառել ենք հանրապետությունում 100 առնվազն 100 մարզադպրոց, գեղարվեստի դպրոց եւ արվեստի դպրոցներ, այնց որ անպայման մենք այդ թեմային կանդրադառնանք։ Ձեր բարև ձեզ, լոֆտը աշխատում, հա։ Լավ է գործերը։ Շատ լավ է։ Գնացինք Բարև եղբայր։ պարապունքի զարգալություն Շատ լավ։ Հաջողություն։ Հա, եղբայր, ասեք։ Մի հատ տարածք եք։ Մեկ բանը ուզում ես պատեզալը ցակայանը։ Ընկել է Սույս Սարաթի ծրագրի տակ։ Հիմա մեկ հազա արտադրամասային տարածք։ Մի տարի այնտեղ գործողություններ կան։ Չեն կարողանում այդ թուղթը մարզայինը, քաղաքայինը սա սարքել են, գնացրա Եղբայր, sense ոտի վրա այնքան բարդ բան ես ասում, բայց ես ոտի վրա, եթե հյուսիս հարավ կանգնացանք։ Հա, դուք էի։ Հա, մեկ կանգնացանք։ Ի՞նչն է խնդիրը։ Թղթերը գնացա Երևան, ամեն Դե ձեզ փոխհատություն բան։ փոխհատություն եք չեք ուզում։ Բա ինչ եք ուզում։ Չեք խոչին դոտ են որ եկել այս։ Ինչ եք ուզում, բա։ 50 միլիոնի ներդրում եք այ։ Հա։ Այս բան 50 միլիոն ներդրում եք այ։ Սարքում եք բենզալը ցակային բան։ Հիմա համանքայինը, մարզայինը սաղ այդ հարցը լուծել է։ Հա։
մնում է Երևանում այդ թուղթը ստորագրեն, ամիսը մեկ գնում է Պարոն Խուդացյան, օգնել է։ Պարոն Խուդացյան, Խնդրում եմ Պարոն Խուդացյան, Գացան նկարվում է ժամանակ չի։ Պարոն Խուդացյան, այս մարդու թուղթը խիչ եք ստորագրում, չեմ հասկանում։ Այս մարդու թուղթը խիչ եք ստորագրում։ Բարև։ Եսա որ հեռախոսի համարտան կապի կլնի։ Որն է ձեր հարցը։ Այն որ մեզ անօրինական վտարել էին տնից։ Այդ ապահովում Արգելիս, Այդ ձեր ապահովում գործով գիտեք ինչ քան ենք զբաղվել։ Արդեն չէ, ներողություն էլի խնդրում եմ։ Այդ չեք պատկերացնի, ես ձեր հարցով ինչքան եմ զբաղվել։ Արդարադատության նախարարի հետ խոսել եմ, դատախազի հետ խոսել եմ, իրավաբան գործընկերների հետ խոսել եմ։ Կներեք չի։ Շինիքի դատախազը։ Չէ։ Բայց այդ ապահովում եմ ունեցել, պիտի չհանեն։ Հազար ներողություն։ Ես իրավաբան չեմ, բայց հանրապետության ամենապրոֆեսիոնալ իրավաբաններին հարցնել են, ասել են չէ։ Պիտի խնդրում եմ էլի հազար ներողություն, բայց իրոք օրերով զբաղվել եմ ես ձեր հարցեր, չեք հավատա, օրերով ես ձեր հարցով խորհրդակցություն եմ արել։ Բայց ասում է, չէ, եթե վտարումը կասեցված է խին հան։ Պիտի խնդրում եմ, ազնիվ խոսք, դասան երեխան դպրոց չի գնում։ ես ձեր առաջ լիարժեք ազնիվ եմ, արդար եմ, որովհետև ձեր գործով զբաղվել եմ։ Նկարվում։ Շնորհակալ եմ։ Բայց քեզ չտվի։ Տվել եք ինձ, պետք չէ։ Հա։ Մեկ մեր մամա երեխաներն են։ Հաճույքով եղբայր, թող իմ ձեռով մի հատ փակցնեմ սենց հավեսա։ Տանեմ ես։ Ահա։ Մեկ էլ պայքարով տղայք ազգի համար։ Ահա, սենց։ Ազատական Հայաստանը։ Երեխեք։ Նատ գորացեք ազատական Հայաստանը դա։ Նազ եսել էի ձեր Եկեք, երեխեք ջան, եկեք։ Կորիլա, էսա նորը կտամ։ Բայց ուշադիր կլնեք հանկարծ գետնին չընկնի։ Բայց ուստի եք մեղրի որտեղ է, այ մեղրի որտեղ է։ Իքո բայ դա։ Նազ եկել ձեր։ Մեղրին ամենալավ տեղ։ Այ մալա։ Կամ նա դες կարող։ Հա, իհարկե։ Սենց մի քիչ իջնեմ, որ նկարում։ Իհարկե։ Մի հատ մենք նկարենք։ Ահա։ Քեզ չտվի էսա կտամ։ Էս էլ վերջու։ Էսա կտամ, բոլոր կտամ։ Էսա բոլոր կտամ։ Էլում չեմ տվել, էլում Ես թողենք ինձ։ Ձեր չեք։ Երեխեք ինչ անենա։ Քեզ տվել եմ։ Ահա, ես էլ քեզ։ Հա։ Ձեր եք տվա։ Բատամ, ես ատամ, եղբայր։ Բեր կպցնեմ իմ ձեռով, որ չնեղանս չնեղվես հանկարծ։ Ահա։ Նորակ ուզում ձեր հետ նկարի։ Արի Մռոտ ջան, ինչ անունը։ Վայ Անի ջան, շատ ապրես, ուզում ես նկարվես։ Բա ով նկարի։ Դե պտտվի սենց։ Ահա։ Շատ ապրես։ Հա, երեխեք ջան, բա ինչի համար եմ եկել եմ ձեզ հետ նկարեմ, գիտեք ինչի համար եմ եկել։ Գլադես անկախ ազատ Հայաստանն վիրի է, պարոն Փաշյանը, չեք Մի հատ իմանա։ տակ ինձ վերին գա։ Հա։ Բա վերենգա որտե վերցրիք, գետնին չմնա հանկարծ, հա, չի կարելի։ Տուր ինձ, ես քեզ ուրիշ նորը կտամ։ Այս երեխեք ուշադիր հանկարծ գետնին չի կարելի։ Հա, իհարկե։ Հայաստանի քարտեզն է, չէ։ Բա ձեր երկիրն է, ձեր հայրենիքն է, չի կարելի։ Դա պայքարում է։ Ձեզ համար են քանում, մեր անցելագնաց։ Ոխի անց է գնացե։ Դերանցել եք ադե պարոն։ Քանի տարեկան եք։ 68-21-րդ դարում ինչ տարիք է տնաշեն։ Կյանքը լարչևում է։ Այս առողջության ապահովագրությունն էլ մտցրել ենք, որ 99 100 102 Մինչև մի պայքարում են։ Տեսնամ եթե վայելելու իմ ազատ անկախ Հայաստանը։ Արդեն վայելում ենք։ Բայց գարի կեսին ձեր ախպերական։ Չէ, պարոն։ Վայելը, այդ ամենը։ Ով մնաց։ Մենք կարող ենք կարել։ Մենք կարող ենք։ Պան Խուդացյան գնանք այդ կամուրջը նայենք։ Ավտոբուսով թե ոտով։ Դե մի կիլոմետր այ քայլենք էլի, քայլելով գնացինք։ Տեսություն եք գալ
Ահա։ Ես ինձ ինձ բարոփաշին։ Հա, եղբայր ջան։ Ես էլ քեզ։ Մերսի շատ։ Ուշադիր մենակ գետնին չգցեք։ 61 կիլոմետր է։ Լավ, ոչինչ, մի քիչ քայլենք մարդկանց հետ։ Լավ, եղբայր։ Քաղաքից դուրս է։ Հա, ոչինչ, քաղաքի մեջ կքայլենք, հենց դուրս կգանք։ Չենք մի կիլոմետր է, էլի, մի կիլոմետր չի, մի կիլոմետր է, լավ։ Քաղաքի մեջ է, դուրսա մի կիլոմետր է, մի կիլոմետր է։ չի տարբերվում քաղաքի մեջի ու դրսի մի կիլոմետր իրարից։ Մարդկանց հետ մարդ կտեսնենք, կխոսենք, չենք տեսնի, չենք խոսի։ Երեխեք լավ եք, համով է։ Զգույշ երեխեք, մենակ զգույշ։ Հաջան։ Բա շատ լավ է։ Ես ես գնում եմ ֆուտբոլի։ Որտեղ ես ֆուտբոլի գնում։ Դաշտը չես ակել, մեկը դպրոց մեկ անում, բայց հենց Այս հին բաները խի չենք հավաքում, այս ավտոյի կմախքները։ Տղաներ, բարև ձեզ։ Ոնց եք։ Հələ նայենք տես ինչ շինարարությունն է։ Տես ինչ եք կառուցում։ Սուբվենցիայով է, թե դուք եք սարքում։ Սա ռոյալթի գումարներով է։ 53 միլիոն։ Այդ նոր օրենքով որ բան ենք տալիս, մասհանում ենք տալիս, հիմա եւս մի ծրագիր, այս մարզադաշտը համանքի հարգելի գործընկերներ ուշադրություն, այս մարզադաշտը համանքի ղեկավարն ասում է, որ մենք կարգավորում ընդունեցինք, որ հանքարդյունաբերության ոլորտի ընկերությունները 2%, ինչից է 2%-ը, վերջը գումար են վճարում, մասհանումներ են իրականացնում համայնքին եւ այս մարզադաշտը ագարակի մեղրի չէ որ ընկեր վերջը ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից մեր կարգավորման շնորհիվ համայնքին տրվող մասանումների շնորհիվ իրականացվող ծրագիր է մեղրի համայնքը կունենա մարզադաշտ երեխեքներ կգան կխաղան Հələ տեսնենք ստեղ ինչ արտադրամասա մեր ընկերներ են, բարև ձեզ ընկերներ, ոնց եք, ես ինչ եք սենց եք եստեղ թակնվեց, սպասեք ձեզ նվեր տամ, սրանց ձեզ նվիր է, Հայաստանի քարտեզն է, կարելի է սենց իմ ձեռով կպցնեմ, նվեր տամ ձեզ, ձեր շորը հաստ այս, դու վերցրու եղբայր, գրպանն է կարա բնի, կներեք 1000 ներողություն, ես է ձեզ շորն էլ հաստ, ես էլ ձեզ, գնացինք, լավ եղեք, էլի եկանք, հարգելի գործընկերներ, տեսակ, էլի եկանք քայլելով մեր հերթական ծրագրի իրագործմանը գետնի վրա տեսանք, ես շատ կարևոր բան է, պարոն Ռուբինյան, հերթական մեր ծրագիրը եկանք տեսանք արտահայտված գետնի վրա, սա շատ կարևոր բան է, Բարև ձեզ, չեք տեսել, չեմ տվել ձեզ ես բաներից, բայք ել են, որ ձեզ սրանից նվիր են, այս ենց, հա թոգան, բան յարկե, այս ենց, կկպսնեք ձեզ շորին, այս ենց, ես էլ միշտ կպցնում եմ, տեսնում եք հեռուստացուցով, որ կպցնում եմ, սա կպցրած եմ, ահա, որնա, Են երկրորդ բարձրախոսը կա, չէ երկրորդը, հա, երկուսնեին վրա է, հա, պարոն Խուդացյան, արդյոք ես վերջերս այդ ճանապարհով եք, չէ Նռնաձոր գնացե, Նռնաձորի։ Մարզպետի հետ այդ ճանապարհով են գնացել արդեն։ Ճանապարհի արժեքը 3.5 միլիարդ դրամ է։ Ճանապարհի առաջին փուլի աշխատանքները, կառուցման աշխատանքները ավարտական փուլում են։
արդեն գտնվում, առաջիկայում կմեկնարկեն նաև ասֆալտապատման աշխատանքները։ Մրցույթը հայտարարել ենք, հաղթող կազմակերպությունը Խոսքը Նռնաձորի ճանապարհի մասին է։ Հիշում եք։ Խոսքը դեպի Նռնաձոր գնացող ճանապարհի մասին է, որը նախկինում երբեք չի եղել։ Ամենահետաքրքիրը գիտեք ինչ է, ես հիշում եմ Նռնաձոր, որ այցարի ես, երբ էր։ Անցյալ տարի էր էլի։ Վերջը չգիտեմ, 25 թվականին է։ Մեր հարգելի Նռնաձորցիները մեկ էլ ասում են, հիմա այդ ճամփեն իսկականից սարքվելու է։ Ասում եմ Ժորժ ջան, որ ասել ենք սարքվելու է, ուրեմն սարքվելու է։ Հետո ասում է, բայց ասֆալտը լինելու է։ Դե ասցինք, որ առաջի փուլում գրունտ կլինի, հետո ասֆալտ էլ կավենք, չէ՞։ Ասֆալտի մրցույթը արդեն կայացել է։ Արդեն այսինքն հələ արանք էլ չի լինի։ Արանք էլ չի լինի, Արանք էլ չի լինի, այսինքն գրունտը կավարտենք ու ասֆալտը մի հատ էշին հրապարակը նորից ցույց տանք էլի։ Ուրեմն ժողովուրդ էլի հիշեցնում եմ։ Մեղրիում մարզադաշտը քաղաքային մասշտաբի իհարկե կառուցվում հիմնա վերակառուցվում եւ սա մեր ընդունած են կարգավորման շնորհիվ որ համայնքի տարածքում գործող հանքարդյունաբերական ձեռնարկությունները իրենց ինչ որ բանաձևով վճարումներ են անում համայնքին եւ համայնքը հատ տեսնում եք հերթական անգամ որ մենք քայլում ենք ուղակի եւ ճանապարհին տեսնում ենք մեր ընդունած նախագծի մեր ընդունած քաղաքականության կոնկրետ արդյունքը սա շատ կարեւոր բան է բարև ձեզ սիրելի մեղրեցիներ ո՞նց եք լավ են գործերը Անուր 332 միլիոնի ներդրում ալնելու ռոյալտի գումարներից 332 Իսկ սուբվենցիա ինչքան եք անում Սուբվենցիան 512 միլիոն ագարակում ասֆալտապատում ենք անում Շատ լավ Արդեն 2026 թվականի մոտ 1 միլիարդի սուբվենցիա ենք անելու էլի ասֆալտապատում եւ քաղաքում եւ գյուղերում 6 գյուղում եւ 1 քաղաքում Շատ Բարև ձեզ հարգելի մեղրեցիներ Բարև ձեզ Ինձ այդ բաներից կտակ Բարև ձեզ հարգելի մեղրեցիներ Ոնց եք Բարև ձեզ Ոնց եք դուք քանի տարեկան եք 1000 Շատ երիտասարդ տեսք ունեք դրա համար էի հարցնում դուք առողջության ապահովագրության շահառու եք գիտեք դրա մասին հասցրել եք օգտվել մեր ցանկությունն ունենա որ կարիքը չունենաք բայց եթե հանկարծ Աստված չանի հիվանդանաք իմացեք որ այդ ծառայության հնարավորությունը ունեք Բարև ձեզ ոնց եք եղբայր լավ եղեք Մենակ դուրս եմ եկել մի 1000 հոգու Ինչ ես պատմում Բարև ձեզ ոնց եք հələ պատմեք Լավ ինչ տրամադրության եք ինչ Ոնց եք ինչ եք Որտեղով է ձեր շենքի մուտքը Մյուս կողմից կա այո իհարկե բա Դիմավորեք Հիմա կարամ չէ երեխուն կանֆետ տանք Երեխեք սպասեք հələ երեխեքին սրանին Ոնց եք Լավ Գիտեք մենք ով ենք Ճանաչում եք Ես վերցրու ապրես Բարև ձեզ ոնց եք Լավ եղեք Ում չենք բարևել բարև Բարև ձեզ բարի ծառայություն Բարև ձեզ Բարև եղբայր Բարև ձեզ Էսա գալիս ենք Բարև եղբայր Լավ եք
Բարև ձեզ։ Ոնց եք։ Դուք թոշակ ստանում եք։ Գիտեք որ ավելացել է թոշակը։ Իսկապես չգիտեք։ Դե ապրիլի 1-ին եք ստանալու։ Իսկ մի րոպե, իսկ անկանխիկ առևտրից հետ վճարի ծրագրից օգտվում եք։ Ինչի։ Անկանխիկ չեք կարող առևտուր անել։ Ինչի քարտ ունեք։ Ոնց որ ոնց կարա քարտ չունեք, քարտով չեք ստանում թոշակը։ Ինչի։ Դե անպայման հանեք։ Գիտեք որ նաև առողջության ապահովագրության շահառու եք։ Օգտվել եք առողջության ապահովագրություն։ Դե աստվածտա կարիքը չունենաք։ Առողջ եղեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Տրամադրություններ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք, տրամադրություններ լավ է։ Շնորհակալ ենք շատ հրավերի համար։ Բարև ձեզ։ Ձել եք բարև։ Պատիվ է մեզ համար։ Չէ, սուրճ չենք խմի, մի հատ կմտնենք, կտեսնենք ոնց եք, ինչ եք։ Հա։ Հարգանքների հավաստիքը։ Հայրիկն է։ Ինչա ձեր անունը։ Մանժելա ջան։ Եկեք նստեք։ Իմ խոնարհումը ձեր ամուսնու։ Իմ խոնարհումը։ Ձեր հետ ճանապարհով գար եք։ Մի հատ այդ նշանից ու դե փոքրացակ տղա ունեք, հա։ 9 տարեկան, 8 տարեկան։ Ես մի հատ ձեր տանը նվիրենք, հա, սրանից։ Իսկ ինչով եք զբաղվում։ Ես մշակույթի տանն եմ աշխատում։ Որպես Որպես մեթոդիստ, թիվ 1 դպրոցում գործավար եմ աշխատում։ շատ լավ։ Իսկ աղջիկը, Աղջիկս 12-րդ դասել հա, ինչ պլաններ ունեք բա։ Բժշկական ազգանյա։ Ճիշտ է անում։ Դուք իմ քույրիկին եք ճանաչում Արմինե Հարեյան հերոսը, ձեր հետ ուսանողական տարիներ։ Հիմա Բելգիա հայրայզոյի տնօրեն Մակի գրասենյակում։ Շատ լավ։ Շատ լավ։ Արմինեն, Արմենը, Հարեյանները, ես էլ եմ Հարեյան։ Եղավ, շատ լավ։ Դե Բարև։ նստեք մի բան հյուրասենյակ։ Նստենք, բայց չէ, իրատեսական չէ, որտեղ ժամանակի խնդիր ունենք։ Նախ շնորհակալ ենք հրավերի համար։ Իմ խոնարհումը ձեր ամուսնուն եւ ձեր առաջ շնորհակալ ենք ձեր համբերատարության համար, շնորհակալ ենք ձեր ըմբռնման համար։ Մեր ամբողջ նպատակն է նա, որ մեր նահատակների զոհողությունը մենք վերացենք մի բանի, որը կլինի ամենաարժանի հուշարձանը մեր զոհված եղբայրներին, որ երեխեքը ապրեն խաղաղ, ապահով, բարեկեցիկ երկրում եւ մեր ամբողջ քաղաքականությունը ուղղված է դրան եւ շատ կարեւոր է որ մենք զգում ենք որ հասնում ենք այդ նպատակին։ Ես մի բանով եմ ուզում շնորհակալություն հայտնել, ասած այցի ժամանակ է ձեր մոտ տեսա, ուղղակի չստացված ձեր զրույցը, ձեր տիկնոջը զրուցեցին, կանայք նկարվեցին, որ մեծ ուշադրություն է դարձվում մեր երեխաների ուսումնակարգության առումով այդ ֆինանսական աջակցությունը, որ իրենք ամեն ինչից վերջ են մնում, էլի, ասենք հնարավորություն ունեն կրթվելու, ամեն տեղ վճարները, ամեն ինչը դուք իրենց ասել բան եք արել, թե ուզեց զինապարտության ֆոնդը էլի բավականին մեծ օգնություն է մեր համար։ Շատ լավ։ Գիտեք ինչ շատ ճիշտ ուղղություն է, որ մաքսիմալ կենտրոնանանք կրթության վրա, մաքսիմալ կրթության վրա, որովհետև մեր համոզմունքն է նա, որ կրթությունն է, որ բոլոր հարցերը լուծելու է, եւ իհարկե հույս ունեմ, որ պարապում եք եւ վստահ եղեք, որ եթե իմանաք, կընդունվեք։ Հիմա ինձ ամենաշատը գիտեք ինչն է անհանգստացնում, ես նամակներ եմ ստանում, այսօր ավտոբուսի մեջից մի տենց նամակի պատասխանել եմ, գրել է աղջիկա գրել է որ բժշկականն ավարտել եմ, ծանոթ չունեմ, որ ընդունվեմ աշխատանքի։ Ես իրան պատասխանել եմ հետեւյալը, ասում եմ, վախենամ, եթե ձեր հույսը ծանոթն է, դուք լավ աշխատանք տենց էլ չգտնեք։ Ձեր հույսը պետքա ձեր պրոֆեսիոնալիզմը լինի, դուք լինեք, որովհետև այսօր աշխատանքի շուկան այնպեսին է, որ պրոֆեսիոնալ աշխատողի համար լավ աշխատող խնդրում են։ Ես բանում ինչ
մինչև մեղրի ամուսնանալը Երևանում հայ ժողովի գլխամասում իրավաբան էր աշխատում, բան այն ժամանակ Պատրիկ Լորենն էր, դե ամուսնանալուց հետո դե որ եկա հաս այստեղ, միշտ ամուսնուս ասում ոսկի սարեր խոստացար, իբր եկել է հետո գնայինք, հետո ինձ ասաց ես քեզ չեմ խաբել, ոսկի սարերով լիքը տվել եմ քեզ, հետո այնքան սիրեցի մեղրին, որ չուզեցա վերադառնամ ու այդ կրթության շնորհիվ որ ես կանգուն մնացի ու երեխաներս հիմա իմ պայքարը հիմնականում կրթությունն է, կիրթ լինեն, որ կարողանամ մամայս, որ ասում էին, պապաս էլ առաջի Արցախյան միազով էր, մամայս, որ ասում էին, ինչ պարտադիր է տանջվես, ասում էր, թող կիրթ մայր լինի։ Իմ առաջնային նպատակը ես ամեն ինչի վրա կանցնեմ, այնպես թե երեխաներս այդ կրթությունը մարդ մնա, կրթություն ունենա։ Դրանց ենք շնորհակալ եմ նաև ձեզանից այդ ազգային ժողովի որոշումներից եւ այլն, որ հովանավորում են, աջակցում են, հնարավորություն են տալիս մեր նման ընտանիքներին։ Շատ շնորհակալ ենք հրավերի համար, մեծ պատիվ է այսօր ինձ համար ձեր հարկի ներքո գտնվել, թույլ տվեք ձեր ձեռքը համբուրեմ եւ ձեզ էլ հաջողություն մաղթեմ։ Տղային էլ կհամբուրեք։ Ես ասի ձեր հետ ճանապարհին կգա երաշտական բանի է։ Լավ եղեք, կարող եմ ես հետա, չի ուզում տուն գա։ Լավ եղեք, դե ամենայն բարի։ Ես եմ շնորհակալ։ Նայր հետ էինք, հիշեցինք, որ